իսկ կատարվող հանցագործության հանդեպ անտարբեր մնալը դա նույնպես հանցագործություն է։ Մենք եկել ենք այստեղ ուղափար խաչի մոտ աղոտ բարձրացնելու առաստված Ուկրաինայի ռուս ուղափար եկեղեցու հոգևորականության և մասնավորապես Կիև-Պիչերյան Լավրայի միաբանության համար, աղոտ բարձրացնելու մեր եղբայրների և քույրերի համար, ովքեր այսօր 21-րդ դարում հալածվում են, ինչպես հալածվում էին առաջին դարի քրիստոնյաները Պետանոսների կողմից։ Այսօր շատ երկրներում իշխանության են բացահայտ անաստվածները։ Նրանցից մեկը, մեր օրերի հերովդեսը, կառավարում է Ուկրաինան։ Այդ իսկ պատճառով հենց այսօր, երբ հայ առաքելական եկեղեցին հիշատակում է Հովհաննես Մկրտչի գլխատումը, մենք եկել ենք այստեղ աղոթքով քաջալերելու մեր քրիստոնյա եղբայրներին ու քույրերին, ովքեր հալածվում են Ուկրաինայում մեր օրերի հերովդեսի կողմից։ Այստեղից մի քանի կիլոմետր հեռավորության վրա Արինչ գյուղում գտնվում է Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, ուր հասնելով մենք դարձյալ կաղոթենք և այնտեղից կշարունակենք մեր ուխտը դեպի Եռաբլուր, դեպի զինվորական Պանթեոն, որտեղ հանգչում են մեր հերոս զինվորները, ովքեր իրենց կյանքը տվեցին մեր կյանքի իրավունքի համար, որպեսզի մենք կարողանանք ապրել գլուխներս վեր բարձրացրած, չվախենալով Թուրքի յաթաղանի սպառնալիքից։ Զինվորական Պանթեոնի տարածքում գտնվում է Սուրբ Վարդան Մամիկոնյանի և նրա զինվորների անունը կրող Սրբոց Վարդանանց եկեղեցին, ովքեր 5-րդ դարում 451 թվականին քրիստոնեություն ընդունումից ուղիղ 150 տարի անց տվեցին հոտ զանգված կազմող մեծագույն ճակատամարտ, որում հակառակորդի ուժերը 4 անգամ գերազանցում էին Վարդան Մամիկոնյանի բանակը։ Այդ ճակատամարտում բանակին միացան կանայք, ծերեր, երեխաներ։ Ավարայրի ճակատամարտում հայ ժողովուրդը տարավ կարևորագույն վիթխարի նշանակություն ունեցող հոգևոր հաղթանակ, պաշտպանելով իր քրիստոնեական հավատը։ Այսօր աշխարը եղծվել է այլանդակ զազրելիություններով, վրա են հասել ծանր փորձություններով լի ժամանակները, և մենք Սուրբ Վարդանի և նրա զինվորների միջնորդությամբ խնդրում ենք մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսին և հայոց, և Ռուսաստանի բանակի զորականության համար։ Այսօր Ռուսաստանը միայնակ է պայքարում 50 գլխանի հիդրայի դեմ։ Մենք խնդրում ենք, որ մեր տիրոջ Սուրբ Աչի Հովանու ներքո Ռուսաստանի բանակը տապալի այդ հրեշին, կտրելով այդ 50 գլխանի հրեշի բոլոր 50 գլուխները։ Մենք խնդրում ենք ամենակարող Աստծուն ամրապնդել մեր հավատը, օգնել պաշտպանել մեր քրիստոնյա եկեղեցիները հեթանոսների պղծումից և հնարավորինս շուտ մոտեցնել այն փառապանց օրը և հավատացյալ ժողովուրդը ուրախանալով լույսի ուժերի շողերով ծփացող հաղթանակով, նենք խավարի ուժերի նկատմամբ ձեռքերը բարձրացնելով դեպի երկինք գոհունակությամբ կփառաբանի հոր, որդուն և Սուրբ Հոգուն Հավիտյանս, Հավիտենից, ամեն։ Դե լավ, եկեք այս նույնը ռուսերեն էլ բարձրացնենք։